Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եղբայրներ, քույրեր, փառք Աստծո, որ այսօր էլ Տերը մեզ հնարավորություն ընձեռնեց ուղղակի շփվելու մեկս մեկ, խոսելու Աստծո հավիտենական եւ ճշմարիտ խոսքի վրայով։ Ուրեմն, եթե հիշում եք, անցյալ մի քանի անգամներ մենք խոսեցինք վերստին ծննդյան վրայով, որ Տեր Հիսուս ինքը որակեց վերեն ծնիլ կամ վերստին ծնունդ։ Այսինքն վերեն ծնիլ, ջուրեն ծնիլ եւ հոգիեն ծնանիլ։ Եվ այս մենք գտնում ենք Հովանի 3-րդ գլուխ 5-ից 7 համարներում, որը ես հիմա ուզում եմ սիրով կարդալ։ Հիսուսավ ճշմարիտ կսեմ ձեզի, եթե մարդը նորեն չծնանի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Նիկոդեմոսը սավ անոր, ինչպես կլա մարդը նորեն ծնանիլ, որ ծերացած է։ Հնարավոր բան է, որ նորեն իր մորը որովայինը մտնե ու ծնանի։ Հիսուս պատասխան տվեց. ճշմարիտ կսեմ ձեզի, եթե մարդը ջուրեն, հոգիեն չծնանի, չի կրնա Աստծո թագավորությունը մտնել։ Մարմնեն ծնածը մարմին է, հոգիեն ծնածը հոգի է։ Դու մի զարմանար, որ քեզ իսի, պետք է, որ նորեն ծնանիս։ Ուրեմն ինչպես տեսանք, Տեր Հիսուս Քրիստոս խոսեց մի հրյա իշխանի հետ, որը փարիսեցի էր եւ օրենքի մարդ էր։ Այսինքն, ովքեր էին այս օրենքի մարդիկ փարիսեցիները։ Նրանք ուղակի ծառայողներ, պաշտոնյաներ էին Աստծո տաճարի մեջ, որ իրենց վրա էր դրված այդ պաշտոնը, որպեսի օրենքը, որ տրվել էր Աստծո կողմից, սովորեցնեին հրյա ժողովրդին։ Քանզի օրենքի շրջանում փրկության միակ միջոցը Աստծոց մեզ սահմանված դա օրենքն էր, որ օրենքը պահելով պետք է մարդը արդարանար Աստծո առջև։ Եվ քանի որ Աստված Մովսեսի ձեռքով օրենքը տվեց հրյա ժողովրդին, ինչի համար, որպեսի օրենքը պահելով գրված Աստծո առջև արդարանան։ Սակայն մենք գիտենք, որ Աստծո խոսքը ամբողջ մարդկությունը մեզ ներկայացնում է որպես մեղավոր մարդկություն, քանի որ մեր նախահայրը Ադամ մեղ գործեց եւ այդ օրվանից Ադամից սերված բոլոր սերունդը մեղավոր են։ Ոչ թե մեղ գործեցինք, որ մեղավոր ենք, այլ մենք արդեն մեղավոր ծնունդ ունենք մեր նախահորից։ Դրա համար Աստված օրենքը տվեց Մովսեսի ձեռքով, որպեսզի օրենքը պահելով արդարանան, քանի որ դեռ Աստված Տեր Հիսուսը չէր ղրկել։ Հետևաբար այդ խոսակցությունը երբ եղավ Նիկոդեմոս անունով այդ հրյա իշխանի հետ, Տեր Հիսուս ուղղակի ճանապարհը ցույց տվեց փրկության։ Ահա հայտնված էր այն հավիտենական գառնուկը, որ աշխարհի սկզբից պետք էր գար եւ մորթվեր մեր բոլորիս մեղքերի եւ հանցանքների համար։ Ուրեմն տեսեք Պողոս առաքյալը Հռոմեացիս 3-րդ գլխում ինչ է գրում մեզի։ Ինչպես գրված է, թե արդարը չկա եւ ոչ մեկը, բացառությամբ ոչ մեկը չկա, որ հասկանա, մեկը չկա, որ Աստված փնտրե, բոլորը խոտորեցան մեկտեղ անպիտան եղան, աղեգություն անողը չկա, մեկ մնել չկա։ Անոնց կոկորդը բաց գերեզման է։ Ահա Աստված որակեց մարդու որակը իբրև մեղավոր։ Եվ գրված է մեղքի վարձքը մահ է եւ մենք բոլորս անխտիր դատապարտված ենք մահվան։ Եվ գիտեք, այդ մահվան օրենքը գործում է արդեն 6000 տարի մարդկության վրա։ Բոլորս ենք մեռնում։ Եվ քանի որ օրենքով ոչ մեկը չկարողացան փրկվել եւ չեն էլ կարող փրկվել, քանի որ հոգեվոր է օրենքը, իսկ մենք մարմնավոր, հետեւաբար ոչ մեկը կարող է օրենքը պահելով փրկվել։ Տեր Հիսուս Քրիստոս այնքան հոգևորացրեց օրենքը, որ մեկը չի կարող այդ ծանրության տակից դուրս գալ։ Այսինքն, եթե մեկը իր մտքի մեջ անգամ անցկացնի կամ մտքի մեջ ասի իր եղբորը անմիտ, բոլոր օրենքին պարտավոր է, այսինքն մեղավոր է, հետևաբար մահվան արժանի է։
Ինչ էր պետք անել։ Պետք էր որ մեկ փրկիչ գար, որ Աստված սահմանել էր հավիտենական դայերից առաջ։ Եվ տեսնենք ինչ է գրում Պողոս առաքյալը մեզ նույն թղթի Հռոմեացիս թղթի 3-րդ գլուխ 19 համարում։ Բայց գիտենք թե օրենքը ինչ որ կսե, այսինքն օրենքում ինչ գրված է, անոնց կսե, որոնք օրենքի տակ են, այսինքն ովքեր էին օրենքի տակ, օրենքը տրվեց հրյա ժողովրդին, հեթանոսներին դրանք չեն վերաբերում, որպեսի ամեն բերան գոցվի եւ բոլոր աշխարհը դատապարտվի Աստծո առջև, քանի որ օրենքով մեկը չի կարող ազատագրվել։ Վասնզի անոր առջև մարմինը պիտի չարթարանա օրենքին գործերով։ Ինչի համար, քանի որ օրենքով մեղքը կճանաչվի։ Ինչ եմ ուզում ասել։ Ուզում եմ ասել, որ օրենքով մեղքը կճանաչվի։ Օրենքում գրված է չսպանես, բայց մենք սպանում ենք։ Եթե օրենք չլինի, մեղքը չի հայտնվի։ Օրենքով ենք իմանում, որ մեղք է սպանությունը։ Ուրեմն Աստված այնպես արեց օրենքը, որ մեկը չի կարող իր առջև արդարանալ։ 21 համարից կարդանք. Բայց հիմա, երբ Տեր Հիսուս Քրիստոս հայտնվեց նրանից 2000 տարիներ առաջ, առանց օրենքի Աստծո արդարությունը հայտնված է։ Քրիստոս մարմնից ծնվեց, կույսից ծնվեց, աշխարհ եկավ, որպես Տեր եւ Փրկիչ եղավ մեր մեղքերի համար։ Թեև օրենքն ու մարգարեները կվկայեն, թե Աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսի հավատքեն է բոլոր հավատացողների վրա կլա, քանզի խտրություն չկա։ Աստված ինքը կվկայե մարգարեությունների միջոցով, առաքելականների թղթերի միջոցով, որ փրկությունը միայն հավատքով է, ուրիշ ճանապարհ գոյություն չունի։ Եթե ունենար, Աստված պետք չուներ մարմնով հայտնվել եւ մեր նման մեղավոր մարդկանց համար խաչը բարձրանար։ Վասնզի ամենքը մեղ գործեցին, Աստծո փառքից պակսեցան, բայց անոր շնորհքով, այսինքն Աստծո շնորհքով, Աստված իր շնորհքը երկարեց մեզ, Քրիստոս Հիսուսով եղած փրկությունով ձրի կարդարանանք։ Այս փրկությունը ձրի է։ Աստված արդեն մեր մեղքի համար ինքը վճարեց իր մահով, իր արյունը վճարեց, որպեսզի մեզ ազատագրի այդ օրենքի դատապարտությունից, որ գրված է մեղքի վարձքը մահ է, որը Աստված նախապես սահմանած էր Հիսուս Քրիստոսը, ինչի համար քավությունը լալու անոր, եթե անոր արյանը հավատան։ Փառք մեր Տիրոջը, որ մեզ չթողեց այդ մահվան մեջ, մեզ չթողեց այդ դժոխքի ու կրակների մեջ, որ հետագայում պիտի տանջվեինք հավիտյանս հավիտենից։ Իր շնորհքը երկարեց մեզի, Հիսուս Քրիստոսը ղրգեց, որպես հավիտենական Աստված մարմնով հայտնված։ Ուստի, եթե քանի որ օրենքով մեկը չի կարող փրկվել, Տեր Հիսուս Քրիստոս ուղղակի այդ հրյա իշխանին ասեց. Եթե մարդը ջուրեն, վերեն, հոգին չծնանի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել կամ տեսնել։ Ուրեմն վերեն, ջուրեն, հոգին ծնանիլ նշանակում է Աստծոց մեծանանիլ, Աստծո խոսքի միջոցով ծնանիլ, բանն Աստծո, որ ներկայացնում է Քրիստոս, եւ Սուրբ Հոգիի միջոցով ծնանիլ, որը մենք գտնում ենք առաջի Հովհաննես 5-րդ գլխում։ Հիշեցման համար ես ուզում եմ կարդալ այդ տողերը, առաջի Հովհաննես 5-րդ գլուխ, որտեղ գրված է հետևյալը. Ասիկա է, որ եկավ ջուրով եւ արյունով, այսինքն Հիսուս Քրիստոս։ Ոչ միայն ջուրով, հապա ջուրով եւ արյունով եւ հոգին է, որ կվկայե վասնզի հոգին ճշմարտություն է։ Վասնզի երեքն են, որ երկնքի մեջ կվկայեն հայրը, բանը եւ Սուրբ Հոգին, եւ այս երեքը մեկ են։ Եվ երկրի վրա կվկայեն հոգին, ջուրը եւ արյունը, եւ երեքը միաբան են։ Այս երեքի միաբանության շնորհիվ մեջտեղ կգա հոգեվոր մի ծնունդ, նոր
ստեղծագործություն, որը վերեն ծնվել կկոչվի, վերստին ծնունդ, որ երեքն էլ երկնքից եկան։ Իսկ ինչ վերաբերվում է տեսնել կամ մտնել Աստծո թագավորությունը, որ Տեր Հիսուս Քրիստոս ասեց այդ հրյա իշխանին, մեկը չի կարող մտնել Աստծո թագավորությունը, եթե հոգի են ծնված չլի կամ վեր են ծնված չլի։ Աստծո խոսքի հիման վրա մենք անցյալ մի քանի անգամներ խոսեցինք, թե ինչ է նշանակում։ Աստծո թագավորությունն մտնել կամ տեսնել նշանակում է ճանաչել Հիսուս Քրիստոսը, տեսնել, հավատալ, ընդունել իբրև Տեր եւ Փրկիչ։ Փորձենք օրինակներով խոսել, քանի որ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, որ հին ուխտը իբրև օրինակ, թե հավատքի հայրերով, թե բոլոր հավատացյալներով մեր առջև կեցած են իբրև օրինակ մեզ սովորելու համար։ Մենք բերենք Աբրահամի որպես նախահայր, հավատքի հերոս, Աբրահամի օրինակը։ Գրված է Աբրահամ հավատաց Աստծո եւ իրեն արդարություն սեպվեց։ Բոլոր ժամանակների մեջ փրկությունը եղել է հավատքով։ Անկամ Նոյը հավատաց Աստծո։ Ինքը նավ էր շինում միտեղ, որտեղ ծով գոյություն չուներ, բայց քանի որ Աստված պատվիրել էր, ինքը պատրաստեց այդ նավը 100 տարիներից ավել։ Քանի որ Աստված իրեն ասել էր. «Պիտի կործանեմ ջրեղեղով աշխարհը», եւ Նոյը հավատաց նրան։ Աբրահամ տեսավ իմ օրս եւ ուրախացավ։ Այս համարը մենք գտնում ենք Հովանի 8-րդ գլխում։ Մենք կարդանք համարը, տեսնենք ինչ է ասում Տեր Հիսուս Քրիստոս մեզի։ 56 համարը. Ձեր հայրը Աբրահամ ցանկացավ իմ օրս տեսնել ու տեսավ եւ ուրախացավ։ Ինչ տեսանք, Աստված խոսում է։ Աբրահամ ցանկացավ տեսնել ու տեսավ եւ ուրախացավ։ Իսկ հրյաները ասին անոր. դու տակավին 50 տարեկան չկաս Հիսուսին։ Աբրահամին էլ տեսար։ Հիսուսավ անոնց ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի։ Աբրահամեն ըլալեն առաջ եմ ես։ Ինչ ենք հասկանում։ Աբրահամ սրանից 6000 տարի առաջ էր ապրում։ Եվ Տեր Հիսուս ասում է. ես Աբրահամից ըլալեն առաջ եմ, որովհետև Աստված խոսում է իր մարգարեների եւ առաքյալների բերանով։ Տեր Հիսուսի մասին իբրև հավիտենական Աստված, խաղաղության իշխան, հզոր Աստված, հավիտենականության հայր։ Եղբայրներ, քույրեր, հիմա Աստծո հավատալու համար առաջինը պետք է որ մենք ցանկանանք, որպեսզի լսենք Աստծո խոսքը, քանզի Աստծո խոսքը հավատքը լսելն է, այն էլ Աստծո խոսքն։ Հետևաբար ես ուզում եմ իբրև օրինակ Աբրահամի օրինակով որոշ բացատրություններ տալ։ Աբրահամ ցանկացավ տեսնել ու տեսավ եւ ուրախացավ։ Ես ուզում եմ կարդալ Ծննդոց գրքից 12-րդ գլուխը։ Տեսնենք ինչ է գրված։ Տերը ասավ Աբրահամին։ Տերը ասավ Աբրահամին։ Խոսում է ամենակարող Տեր Աստված։ Քու երկրդ եւ քու ազգականներդ ու քու հորը տունեն գնա։ Այն երկիրը, որ ես քեզ պիտի ցուցունեմ։ Տերը հրաման տվեց. Ել քու հորը տնեն ու գնա այնտեղ, ուր որ ես քեզ կղրգեմ։ Քեզ մեծ ազգ պիտի ինեմ ու քու քեզ պիտի օրհնեմ եւ քու անունդ պիտի մեծցնեմ ու դու օրհնյալ պիտի լաս։ Քեզ օրհնողները պիտի օրհնեմ, քեզ անիծողները պիտի անիծեմ ու երկրի բոլոր ազգերը քեզմով պիտի օրհնվեն։ Աբրահամն ինչ արեց, գնաց ինչպես Տերը իրեն ասել էր։ Աբրահամ լսեց Աստծո խոսքը։ Աբրահամ հնազանդվեց։ Եվ ինչ կարդացինք, Աբրահամ գնաց ինչպես Տերը իրեն ասել էր։ Սա մեծ խոնարհություն էր, սա հավատք էր։ Աբրահամ գնում էր միտեղ, որտեղ ինքը չէր իմանում ուր էր գնում, բայց քանի որ Աստված հրաման տվեց, ինքը ուղղակի հնազանդությամբ կատարեց այդ ամենը։ Ուրեմն առաջինը պետք էր որ ցանկանալ լսել Աստծո խոսքը, եւ Աբրահամ լսեց եւ կատարեց Աստծո հրամանը։ Ուրեմն Աբրահամ լսեց Աստծո ձայնը։ Աստծո ձայնը մենք կարող ենք լսել միայն մի դեպքում,
միայն ճշմարիտ ու հավիտենական խոսքի միջոցով։ Այն ժամանակ դեռ երբ Աստված խոսում էր Աբրահամին, Սուրբ գրքերը գոյություն չունեին։ Աստված ուղղակի խոսում էր իր հավատքի հայրերին, որոնց որ ընտրել էր։ Իսկ մենք մեր ձեռքում ունենք մի գանձ Աստվածաշունչ Մարտյանը, որ Աստված մեզ իր խոսքի միջոցով է խոսում։ Որևէ ձևով Աստված չի բարձրաձայնելու մեզ, չի խոսելու բարձրաձայն։ Ահա Աստծո բուն պատկերը ներկայացնող Աստվածը, որ մեզ խոսում է իր խոսքի միջոցով։ Հավատքը լսել են եւ հավատքը լսել են Աստծո խոսքեն։ Մենք չենք կարող կարդալ Շեքսպիր եւ հավատալ Աստծո, որովհետեւ Շեքսպիրը գրում է ուրիշ մի բանի վրայով։ Աստծո խոսքը գրում է Աստծո վրայով։ Ինչպես կարդում ենք Եփեսացիս առաջի գլխում Պողոս առաքյալն է մեզ գրում 13-14-րդ համարներում հետևյալը. Քրիստոսին հուսացողներս, բոլոր անոնք, որոնք Քրիստոսի վրա են դրել իրենց հույսը, որուն վրա դուք էլ հուսացիք, երբ լսեցիք ճշմարտության խոսքը։ Ճշմարտությունը Քրիստոս է։ Խոսքը նորից Քրիստոս ինքն է, բանն Աստծո, լոգոսը։ Ձեր փրկության ավետարանը, փրկությունը նորից Քրիստոս է իբրև փրկիչ։ Ավետարանը իր խոսքն է, որուն հավատալով խոստացյալ Սուրբ Հոգիի շնորհքով կընկվեցիք։ Ուրեմն լսել, Աստծո խոսքը լսել, հավատալ եւ Սուրբ Հոգիի կնիքով կընկվել։ Ահա վերստին ծնունդ եղբայրներ եւ քույրեր։ Ուրեմն Աբրահամ լսեց եւ հավատաց Աստծո եւ հնազանդվեց։ Երկրորդ մի բան, Աբրահամ ոչ միայն լսեց, հավատաց։ Հավատքի արդյունք իբրև Աբրահամին չեղավ, տեսավ Աստծո։ Ոչ միայն հոգևոր հոգի աշկերով տեսավ Աբրահամ Աստծո, Տերը տեսավ, այլ իսկապես իրականության մեջ Տերը տեսավ Աբրահամ։ Մենք փորձենք կարդալ Ծննդոց 18-րդ գլուխը։ Տեսնենք ինչ է ասում մեզ Աստված։ 18-րդ գլուխ առաջի համարից պետք է կարդամ ես։ Տերը երևցավ Աբրահամին։ Տերը ամենակարող Աստված երևցավ Աբրահամին Մամրեի կաղնիներուն մեջ, երբ անիկա, այսինքն Աբրահամ, օրվան տակ ատենը վրանին դուռը նստել էր։ Աբրահամ նստած իր վրանի դուռը հանգստանում էր։ Եվ իր աչքերը վերցրեց ու նայեցավ։ Ահա երեք մարդիկ կայնել էին իրեն մոտ։ Երբ տեսավ զանոնք, վրանի դուռն վազեց զանոնց դիմավորելու ու մինչև գետինը ծռելով խոնարհություն ըրավ։ Եղբայրներ եւ քույրեր, խոնարհություն ըրավ։ Աստված կարող է մինակ այ երկրպագությունը ընդունել, որովհետև միայն Աստծո է վայել ամեն փառքը, պատիվը, իշխանություն եւ կարողություն, որևէ մեկը չի կարող փառք ընդունել։ Երբ Հովանես առաքյալին հայտնվեց հրեշտակը հայտնության գրքի մեջ, 18-րդ գլխի 10 համարում գրված է. Հովանեսը փորձեց երկրպագել այդ մարդուն, այդ հրեշտակին։ Ինչի եմ ասում մարդ, որտեվ հրեշտակները մարդիկ են։ Ահա այս երեք հրեշտակները հայտնվեցին Աբրահամին, որոնցից մեկը Տերն էր։ Եվ հրեշտակը զգուշացրեց. մի ըներ տենց բան, որովհետև միայն Աստծո գվայել է երկրպագությունը, քանի որ ես քու ծառայակիցն եմ ասեց։ Ես էլ քու նման մեկն եմ, պաշտոնյա։ Եվ ասավ. Տերիմ, հիմա եթե շնորհք գտա քու առջև, կաղաչեմ քեզի, քու ծառայիդ բնակարանեն մի անցներ։ Տերը եկավ Աբրահամին եւ Աբրահամ ընդունեց, ընդառաջ վազեց եւ փորձեց հյուրասիրել։ Եվ ինչ ենք կարդում Հովանի թղթում, կարդում ենք հետեւյալը. այն որ ինձ կսիրե իմ խոսքս կպահե, ես եւ հայրը պիտի գանք անոր հետ ընթրիք պիտի անենք Սուրբ Հոգիի միջոցով, անոր օթևան պիտի անենք եւ իրար հետ պիտի ընթրենք։ Կաղաչեմ քեզի քիչ մը ջուր բերվի ու ոտքերդ լվացվի ու ծառին տակ հանգստացեք եւ պատառմահաց բերե ու սրտների զորացեք գետքը անցեք, քանզի
Ասոր համար ձեր ծառային քով եկակ։ Անոն կսին, ինչպես ըսիր, այդպես արա։ Ուրեմն մենք պետք է որ լսենք Աստծո ձայնը, հավատանք, ընդառաջ գնանք եւ ինչ որ խոսվեց պիտի անենք։ Աստված ինչ հրաման տվեց պիտի կատարենք։ Ուրեմն Աբրահամ տեսավ Տերը։ Աբրահամ հնազանդ գտնվեց Աստծո։ Հնազանդ գտնվեց Աստծո հրամանին։ Հնազանդ նշանակում է խոնարհել ամենակարող Աստծո առջև։ Ինչպես մենք օրինակ ունենք Պողոս առաքյալի օրինակը, երբ Պողոս առաքյալ, այսինքն այն ժամանակ Սողոսներ ինքը, երբ գնում էր Դամասկոս հավատացյալներին ձերբակալելու, Տեր Հիսուս հայտնվեց իրան։ Արևի լույսից պայծառ լույսի մեջ հայտնվեց եւ Պողոս առաքյալ ընկավ ձիուց, ասեց. Տեր, ինչ կուզես որ անեմ։ Եվ Տերը իրան ասեց. ես քեզ ցույց պիտի տամ, թե իմ անվանս համար ինչ տառապանքներ ու ցավեր պիտի քաշես։ Եվ Պողոս առաքյալը գիտենք ինչպես առաքյալ ինքը ամբողջ կյանքի ընթացքում ուղակի ծառայեց Տիրոջը։ Եղբայրներ, քույրեր, մենք իբրև օրինակ ունենք այս բոլորը եւ մենք պետք է հետևենք այս ամենին։ Չնայած գրված է մենք պետք ունենք հետևելու մեր հավատքի առաջնորդին եւ կատարողին Հիսուս Քրիստոսին։ Աբրահամ հավատաց Աստծո։ Ինչ ենք հասկանում հավատք ասելով ընդհանրապես։ Հավատքը գրված է հուսացած բաներու հաստատությունն է եւ չերևցած բաներուն ապացույցն է։ Այսինքն մենք հավատում ենք Աստծո տրված բոլոր խոստումներին, որոնք պիտի կատարվեն ապագայում, դեռ չեն կատարվել, բայց մենք հավատում ենք դրան։ Օրինակի համար Աբրահամ հավատաց Աստծո։ Ինչին հավատաց։ Աբրահամ խոստացավ իրեն, որ որդի պիտի ունենաս, բայց Աբրահամ ծերացած էր։ 100 տարեկանից ավել նրանք չէին կարողանում զավակ ծնել, քանի որ Սառան նորից ծեր էր, բայց քանի որ Աստված խոստացավ, Աբրահամ հավատաց նրան։ Կարդանք միասին Ծննդոց 18-րդ գլուխ 10 համարը։ Տերը ասավ. գալ տարի անշուշտ քեզի պիտի դառնամ ու ահագինդ Սառա որդի պիտի ծնանի։ Եվ ինչպես գիտենք, նույն ձևով ինչ որ Աստված ասեց, նույն ձևով կատարվեց։ Եվ մեջտեղ եկավ Իսահակ որդին, Աստծո խոստմունքի որդին։ Եվ Աստված խոստացավ եւ կատարեց։ Աստված ասում է. իմ առջևս անկարելի բան կա, ոչ երբեք։ Ուղղակի Աբրահամ հավատաց մի բանի, որը իր համար որպես մարդ անկարելիություն էր։ Դա անհնար էր որպես մարդ, բայց Աստծո առջև անկարելի ոչինչ չկա։ Աբրահամ վստահեց Աստծո, հավատալ եւ վստահել։ Մենք կարդում ենք Ծննդոց 22-րդ գլուխ 1-ից 2 համարները։ Տեսնենք ինչ է գրված։ Այս բաները յետքը ինչ բաներ են, այս խոսակցություններ են, այս ամեն ինչից հետո, որ Տերը տեսավ, Աբրահամ տեսավ Տիրոջը, այս բաներ են հետո, Աբրահամ, Աստված փորձեց Աբրահամ ու Սավանոր, ով Աբրահամ, եւ անիկա ասավ, ահա հոս եմ։ Աստված ասավ, հիմա քո սիրած մեկ հատիկ որդիդ Իսակը առ ու Մորիայի երկիր գնա եւ հոն Զանիկա ողջակե զրե լեռներեն մեկուն վրա, որը քեզ պիտի ցուցունեմ։ Աբրահամ ինչ արեց։ Ասեց. Տեր Աստված, ոնց կլինի 100 տարուց ավել սпасել է ես այդ մի հատիկ որդուն։ Հիմա տանեմ ողջակես անեմ։ Ոչ, գրված է Աբրահամ արտուկանուխ ելավ ու իր իշուն համետը դրավ եւ իրեն հետ երկու ծառա ու իր Իսահակ որդին առավ ողջակեզի համար փայտ ճեղքեց ու ելավ գնաց այն տեղը, որ Աստված իրեն ասավ։ Ուրեմն հնազանդվելով Աբրահամ առավ իր միածին որդին Իսահակ, այսինքն խոստմունքի որդին, չէ որ ինքը միատել որդի ուներ, ծառայից, եւ գնաց ողջակես անելու, որովհետեւ
վստահեց Աստծո։ Ինչ էր Աբրահամի վստահությունը։ Աբրահամի վստահությունը կայանում էր հետևյալում, որը գտնում ենք Եբրայեցիս թղթի մեջ 11-րդ գլխում գրված է հետևյալ տողերը։ Տասնյոթ համարից հավատքով Աբրահամ իր փորձված ատենը, երբ որ Աստված փորձեց Աբրահամը եւ հրաման տվեց քու միածին որդին տար ողջակե Զարայիմ համար, փորձված ատենը Իսահակը պատարակ մատուցանեց, այսինքն այս դեպքը որ եղավ, դա Աստծո առջև եղավ արդեն կատարված դեպք։ Անկախ նրանից, որ Աստված թույլ չտվեց այդ լինի։ Թեև ինքը խոստում առած էր, բայց իր մեկ հատիկ որդին կմատուցաներ, կողջակիզեր Աստծո համար, որուն համար ըսվեցավ, թե Իսահակով քեզի սերունդ պիտի տրվի։ Աստված խոստացել էր, որ Իսահակով սերունդ պիտի ունենաս։ Այս բառերը Աբրահամ հիմք ընդունելով ինքը ուղղակի վստահեց Աստծո, քանի որ Աստված խոստացավ պիտի կատարի։ Քանզի Աբրահամ կմտածեր, թե Աստված կարող է մեռելներել են Իսահակը հարուցանել ուստի, որպես նախատիպար ընդունեց զանիկա։ Աբրահամ վստահեց Աստծո, հավատաց, որ թեև ինքը զոհաբերի իր մի հատիկ որդին, Աստված նրան այդ մեռելներից հարություն կտա, ինչպես Տեր Հիսուս Քրիստոս, Աստված իր միածին որդին զոհաբերեց եւ երրորդ օրը փառքով հարություն եղավ։ Օրհնյալ է մեր Տեր Աստվածը։ Եվ սրան իբրև արդյունք ինչ պատահեց։ Կարդանք 22-ի 10-րդ համարը, մինչև 13։ Աբրահամ իր ձեռքը երկնցուց ու դանակը առավ, որպեսի որդին մորթե։ Հրամանը պետք էր, որ կատարվեր, Աբրահամ դանակը վերցրեց։ Տիրոջը հրեշտակը երկնքեն կանչեց ու ասավ. Աբրահամ, Աբրահամ, անիկը ասավ. ահա հոս եմ։ Հրեշտակ ասավ. տղուն ձեռք մի դիպչեր եւ անոր բան միներ, քանզի հիմա գիծա թե Աստծոց մե կվախենաս, որովհետեւ քու մի հատիկ ինձ մե չխնայեցիր։ Քիչ առաջ ասեցինք, որ այս երեքը որ եկան երևցան Աբրահամի, նրանք հրեշտակներ էին, բայց չէ որ գրված էր 3 մարդիկ հայտնվեցին։ Այս համարների մեջ հրեշտակը ըսավ, ուրեմն հրեշտակը մարդիկներ էին։ Տղուն ձեռք մի դիպչեր, քանզի հիմա գիտցա, այսինքն հրեշտակն է ասում, հրեշտակն է խոսում, ես հիմա իմացա, թե Աստծոց մեկը վախնաս, որովհետև քու միածին որդիդ ինձ մե, այսինքն հրեշտակը, որը Տերն էր, չխնայեցիր։ Եվ Աբրահամ աշկերը վերցուց ու նայեցավ, ահա ետքը խիստ մացառուտների մեջեղ եղջյուրներեն բռնված խոյ մկար, Աստված արդեն պատրաստել էր այդ խոյը, որպեսի Աբրահամը իրեն համար ողջակես անի։ Ուրեմն տեսնել, լսել առաջինը, տեսնել, ճանաչել, հավատալ, վստահել Աստծո։ Փորձենք հաթաթ խոսել սրանց վրա։ Առաջինը, Աստծո խոսքի միջոցով լսել, տեղեկանալ Աստծո մասին։ Հավատքը ասեցինք լսելն է եւ Աստծո խոսքեն, ինչպես երկրորդ Տիմոթեոս Պողոս առաքյալն է գրում, երկրորդ Տիմոթեոս 3:16-ում ինչ են կարդում։ Բոլոր գիրքը Աստծո շունչն է, օգտակար է, ինչի համար, սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու եւ արդարության մեջ խրատելու համար։ Ուրեմն Աստծո խոսքը լսելը ինչ բաների է տանում մեզի, սովորել, խրատվել, հանդիմանվել եւ այլն։ Երկրորդ, հավատքով տեսնել ճշմարիտ ու հավիտենական թագավորին, որը մենք գտնում ենք առաջի Հովանու 1-5 համարներում։ Ինչ են կարդում, կենաց բանի վրայով, ով էր այս բանը, լոգոսը, որը ներկայացնում է Տեր Հիսուս Քրիստոս, որ սկիզբեն էր բանը, որուն համար լսեցինք ու մեր աչքերովը տեսանք, ասում է առաքյալը,
որուն նայեցանք ու մեր ձեռքերովը շոշափեցինք, առաքյալները տեսան, շոշափեցին ձեռքերով, եւ կյանքը հայտնվեցավ ու տեսանք ու կվկայենք, ու ձեզի կպատմենք այն հավիտենական կյանքը, Տեր Հիսուս ինչ ասեց, ես եմ կյանքը եւ հարությունը, որ հորքով էր եւ մեզի հայտնվեցավ, Աստծոքով էր բանը եւ բանը Աստված էր, եւ բանը մարմին եղավ մեր մեջ բնակեցավ, այն որ տեսանք ու լսեցինք ձեզի կպատմենք, որպեսզի դուք ալ մեզի հաղորդակից ըլլանք, մեր հաղորդակցությունը ում հետ է, Հորը հետ է եւ իր որդու Հիսուս Քրիստոսի հետ, այս բաները կգրենք ձեզի, որպեսզի ձեր ուրախությունը կատարյալ ըլլա, Փառք Աստծո, Աստված իր խոսքի միջոցով մեզ ուղղակի ամեն բան տեղեկացնում եւ սովորեցնում է։ Հովանի 12-րդ գլուխ 44-45 համարները։ Գրված է հետեւյալը. Հիսուս կաղաղակեր ու կսեր, ան որ ինձի կհավատա, ինձի չի հավատար, հապա ում, հապա զիս ղրկողին կհավատա, եւ ան որ զիս կտեսնե, զիս ղրկողը կտեսնե։ Տեր Հիսուսին երբ ասեցին հայրը մեզի ցույց տուր կբավե, Տեր Հիսուս ուղղակիորեն ուրիշ տեղ չգնաց, ասեց. Ինձ տեսակ, հայրը տեսակ։ Տեր Հիսուս մարդացյալ Աստված հայտնվեց երկրի վրա եւ ասեց. Ինձ տեսակ, հայրը տեսակ, հայրը եւ ես մեկ ենք։ Առաջի Կորինթացիս 9:1 կարդանք, տեսնենք ինչ է գրում մեզ Պողոս առաքյալը։ 9:1 Չէ որ ես առաքյալ եմ, ասում է Պողոս առաքյալ, չէ որ ես ազատ եմ, չէ որ մեր Տերը Հիսուս Քրիստոսը աչքովս տեսա։ Երբ տեսավ Դամասկոսի ճանապարհին տեսավ, երբ Տերը իրեն հայտնվեց արևելույսից պայծառ լույսի միջոցով։ Ուրեմն Աստծո թագավորությունը մտնել կամ տեսնել նշանակում է հավատքով տեսնել Տեր Հիսուս Քրիստոս իբրև հավիտենական թագավոր։ Ուրեմն այս ամենը մեկտեղ իրար հետ քովի դրված մեզ կտանի ուղակի վերստին ծննդյան։ Եվ Տեր Հիսուս ասեց, եթե մարդը, այսինքն որևէ մեկը չի կարող Աստծո թագավորությունը մտնել կամ տեսնել, եթե Աստծոց մեջ ծնանի, Աստծո խոսքով եւ հոգիով չծնանի։ Երրորդը ճանաչել ճշմարիտ եւ հավիտենական թագավորին։ Ուրեմն լսել Աստծո ճշմարիտ ու հավիտենական խոսքը, հավատքով տեսնել եւ շատ կարեւոր է ճանաչել։ Հիմա մենք ինչպես կարող ենք ճանաչել Քրիստոս իբրև թագավոր։ Եղբայրներ եւ քույրեր։ Որևէ անձնավորությունը ճանաչելու համար մենք պետք ունենք, որպեսզի քննենք, տեսնենք նրա կենսագրություն, թե ով է այս մարդը, ծնունդից մինչև մահ։ Բայց Տեր Հիսուսի պարագայում մենք չենք քննում ծնունդից մինչև մահ։ Մենք քննում ենք ամբողջ հավիտենությունը, որտև Աստված հավիտյանից գոհ է, ինքը ի հավիտենից է։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս իբրև հավիտենականության հայր, մենք պետք ունենք քննելու սկզբից մինչև վերջ։ Ես եմ սկիզբը, ես եմ վախճանն, ասեց Տեր Հիսուս Քրիստոս։ Հետևաբար, Հիսուս իբրև ճշմարիտ Քրիստոս, իբրև հավիտենական թագավոր, իբրև ի հավիտենից հզոր Աստված ճանաչելու համար մենք պետք ունենք քննելու Աստծո ճշմարիտ ու հավիտենական խոսքը։ Ես ուզում եմ կարդալ 2 Կորինթացիս 4-րդ գլխից, տեսնենք ինչ է գրում մեզ Պողոս առաքյալը։ Այս պաշտոնը ստացանք Աստծո ողորմությունով։ Առաքյալները իբրև պաշտոնյաներ, Աստծո խոսքի ծառաներ, ասում է, այս պաշտոնը մենք Աստծո ողորմությունով ստացանք։ Մարդկանց ձեռքով չէր այս պաշտոնը, որ առին։ Որ համարներն էլ որ կարդանք, որ թղթերը գրված է Աստծոց մե, նորից Աստծոց մե։ Ուստի չենք ձանձրանար, ինչի համար չեն, Աստծո խոսքը մեզ բացատրելու, մեզ գրելու, մեզ սովորեցնելու, չենք ձանձրանա, հապա կհրաժարինք ամոթալու ծածուկ բաներ են, որոնք են դրանք, խաբեությունով չենք վարվիր, ինչպես սուտ մարգարեներ, սուտ վարդապետներ էլ կան,
Եվ խորամանկությամբ չենք ներասո խոսքի մեջ, ճշմարտությունով կխոսենք։ Հապա ճշմարտությունը հայտնելով անձերնից կներկայացնենք մարդոց խրճմտանքին Աստծո առջև։ Ինչ որ կխոսենք մարդկանց, մենք Աստծո առջև կխոսենք եւ պարտավորենք մենք ամեն մի բառի համար, մեր բերանից որ դուրս կգա։ Իսկ եթե մեր ավետարանը ծածկված է կորսվածներու համար ծածկված է, պատճառը հետևյալն է, որոնց մեծ այս աշխարհի Աստվածը, Սատանան, անհավատների մտքերը կուրծուց, որպեսի Քրիստոսի ավետարանի փառքի լույսը անոնց վրա չծագի։ Ամենաառաջի թիրախը Սատանայի Աստծո խոսքն է, որպեսի մարդկանց մտքերը կուրանա եւ կարդան ու չհասկանան։ Որ է Աստծո պատկերը։ Ինչն է Աստծո պատկերը։ Քրիստոսի ավետարանը ամբողջ Սուրբ Գիրքը բուն Աստծո պատկերն է, որի միջոցով մենք կարող ենք քննել, խորանալ եւ ճանաչել ամենակալ Աստված, որ Տեր Հիսուսը ինքը ղրկեց։ Եվ Պետրոս առաքյալն է մեզ գրում, անոնք, այսինքն մարգարեները, կքննեին, կզննեին, թե երբ պիտի Աստված Հիսուսը, որ ղրկել էր աշխարհ մեր մեղքերի համար, որ սկզբից պիտի չարչարվեր, ետ կփառավորվեր։ Նրանք տեսան Հիսուսի ծնունդը, նրանք տեսան Հիսուսի մահը հարությունը, նրանք տեսան Հիսուսի երկրորդ գալուստը, բայց այդ Հիսուսի հարության եւ երկրորդ գալուստի միջև եղած այս 2000 տարիները նրանք չկարողացան տեսնեին, որը եկեղեցու ամբողջ շրջանն է։ Դրա համար ինչ էին անում, նրանք քննում էին։ Մենք էլ պետք ունենք իբրև հավատացյալներ քննելու Աստծո խոսքը։ Ուրեմն հիմա քննենք, թե ով է Տեր Հիսուս Քրիստոս եւ ով է Տեր Հիսուս Քրիստոս իրականում։ Կարդանք Ծննդոց 17-րդ գլուխ։ Մեկից 5 համարները։ Երբ Աբրահամ 99 տարեկան էր, Տերը Աբրահամին երևցավ ու ասավ անոր. Ես եմ։ Այս ես եմը ուղղակի վերաբերում է Սուրբ Երրորդությանը, Հայր Աստված, Որդին Աստված, Սուրբ Հոգին Աստված։ Ես եմ ամենակարող Աստված, իմ առջևս քալե ու կատար եղիր։ Եվ իմ ու քու մեջտեղդ ուխտ պիտի ինեմ ու խիստ պիտի շացնեմ։ Աբրահամ իր երեսի վրա ընկավ ու Աստված անոր խոսեցավ. Ահա իմ ուխտս քեզի հետ, ազգերու բազմության հայր պիտի ըլլաս։ Ու այսուհետև քու անունդ Աբրահամ չսվի, հապա քու անունդ Աբրահամ թող ըլլավ, ասնզի քեզ ազգերու բազմության հայր ըրի։ Ոչ թե պիտի անեմ, արդեն ըրի, որովհետև արդեն Աստծո նախասահմանությամբ որոշված էր Աբրահամ իբրև ազգերի բազմության հայր։ Հին ուխտի մեջ խոսում է ամենակարող Տեր Աստված, ես եմ։ Հիմա փորձենք գտնել, թե ով էր նոր ուխտի մեջ, նոր կտակարանի մեջ այն խոսացողը, որ խոսում էր հին ուխտի ժամանակ։ Հովանի 8-րդ գլխում կարդում ենք հետևյալ տողերը. 58 56-58 համարները, այս համարները մենք արդեն կարդացինք։ Դուն տակավին 50 տարեկան չկաս, Աբրահամին էլ տեսար, Հիսուսավ, ես Աբրահամի ըլալեն առաջ եմ։ Եվ առաջի Հովանու 5-րդ գլուխ 20 համարում մենք գտնում ենք սրա պատասխանը։ Գրված է հետևյալը. Գիտենք, թե Աստծո որդին եկավ ու մեզի կարողություն տվավ, որպեսի ճշմարտությունը ճանաչենք։ Մենք այդ ճշմարտության մեջ ենք, իր որդին Հիսուս Քրիստոսի մեջ։ Անիկա է, ով? Հիսուս Քրիստոս։ Անիկա է ճշմարիտ Աստված ու հավիտենական կյանքը։ Սրանից պարզ բացատրություն Աստծո խոսքը էլ ինչ ձևով պիտի տա։ Մեզ մնում է ուղղակի հավատքով ընդունենք այս ամենը։ Ուրեմն ինչպես տեսանք դեռ հին ուխտի ժամանակ Աբրահամին խոսացողը, Աբրահամի հետ ուխտ ընողը եւ Աբրահամին ազգերի բազմության հայր կարգողը Քրիստոս ինքն էր։ Այն լոգոս, այն բանն Աստծո,
որ հետագայում մարմնով հայտնվեցավ։ Մենք ինչ ենք կարդում Հովհաննես առաջի գլխում։ Սկիզբն էր բանը, բանը Աստծոքով էր, բանը Աստված էր, անիկա սկիզբն Աստծոքովն էր, ամեն բան անով եղավ։ Առանց անոր բանը չեղավ, ինչ որ եղավ։ Կյանքը անով էր, կյանքը մարդոց լույսն էր եւ լույսը խավարի մեջ կլուսավոր էր եւ խավարը զանիկա չընդունեց։ Եվ առաջի Տիմոթեոս 3-րդ գլխում Պողոս առաքյալն է մեզ գրում. հայտնապես մեծ է Աստված պաշտության խորհուրդը։ Եթե մենք Աստված ենք պաշտում, պիտի իմանանք այս խորհուրդը, այս գաղտնիքը, որ Աստված հիմա մեզ պիտի հայտնի իր խոսքի միջոցով։ Հայտնապես մեծ է Աստված պաշտության խորհուրդը։ Աստված մարմնով հայտնվեցավ։ Այն Աստվածը, որ հին ուխտի ժամանակ խոսում էր Աբրահամին։ Ուրեմն Քրիստոս այն հավիտենական Աստվածն էր, այն հավիտենական Եհովան էր, որ մարմնով հայտնվեց իմ եւ ձեր բոլորի մեղքերի համար։ Ահա թե ով էր Քրիստոս մինչև երկիր գալը։ Մի ուրիշ օրինակ բերենք, այս անգամ Ելից թղթից 20-րդ գլուխ 1-ից 3 համարները կարդանք։ Աստված այս բոլոր խոսքերը ըսավ. Ես եմ Եհովան, քու Աստվածդ, որ քեզ Եգիպտոսի երկրի ծառայության տունեն հանեցի։ Ես եմ Եհովա Աստվածը։ Ինձ մեզատ ուրիշ աստվածներ չունենաս, գոյություն ունեն ուրիշ աստվածներ։ Հիմա կիմանանք։ Դուն քեզի կուրք չինես, ոչ վերը, որ երկնքի մեջ, ոչ վարը երկրի վրա, կամ երկրի տակ ջուրերուն մեջ եղած բաներուն մեջ մեկին նմանությունով։ Անոնց երկրպագություն չանես ու չպաշտես։ Բասնզի ես քո Տեր Աստվածդ նախանձոտ Աստված եմ, որ կհատուցանեմ հայրերուն անօրենությունը որդիներուն մինչև անոնց 7-րդ, 3-րդ եւ 4-րդ ազգը, որ կատեն զիս։ Ովքեր էին այս չաստվածները, որ Աստված պատվիրեց կուրք չինես եւ չպաշտես։ Մենք գիտենք Աստված երրորդությունը հայր Աստված, որդին Աստված, Սուրբ Հոգին Աստված։ Եվ սատանան իբրև պիղծ երրորդություն փորձում է կապկել Աստծո բոլոր գործերը։ Հետևաբար այս ուրիշ աստվածներ Աստվածը պիղծ երրորդությունն է ներկայացնում։ Իբրև հայր սատանան, իբրև որդին նեռը, որ շուտով պիտի հայտնվի, համաշխարհային մեկ պետության վրա իբրև իշխան պիտի կարգվի, եւ սուտ մարգարեն, որը կապկում է անարժանաբար պիտի ասենք Սուրբ Հոգուն։ Ահա նրանցից էլ դուրս եկել բոլոր կռապաշտությունը աշխարհի վրա բոլոր տարբեր կրոնները իրենց միջոցով մեջտեղ եկան։ Ուրեմն ես եմ ասեց Եհովա Տեր Աստվածը։ Հովանի 10-րդ գլխում կարդում ենք հետևյալը։ Հիմա տեսնենք նոր կտակարանի մեջ ինչ է խոսում մեզ առաքյալը։ 14-18 համարները։ Ես եմ բարի հովիվը, կճանչնամ իմիններս ու կճանցվեմ իմիններս, ինչպես հայրս իս կճանչնա, ես ալ հորը կճանչնամ, ու իմ կյանքս ոչխարներուն համար կդնեմ։ Ուրիշ ոչխարներ էլ ունեն, որոնք այս բակեն չէ, այսինքն ովքեր են սրանք, Հիսուս իրեններուն եկավ հրյաներին, այս ուրիշ բակի ոչխարները հեթանոսներն են, որոնք ինչ պիտինեն, որոնց այս բակեն չեն, զանոնք ալ պետք է որ բերեմ, իմ զայնս պիտի մտի կնեն եւ ըլան մեկ հոտ մեկ հովիվ, ես եմ բարի հովիվը։ Անոնց համար իմ հայրս զիս կսիրե, որովհետև ես իմ կյանքս կդնեմ իր ոչխարների համար, որպեսի նորեն զանիկա անիկա առնեմ։ Մեկը չի հաներ զանիկա ինձ մե, այսինքն իմ կյանքս, հապա ես կդնեմ զանիկա ինքն իր մեզ։ Այս իշխանությունը զանիկա դնելու եւ իշխանություն ունեմ զանիկա առնելու այս պատվերը իմ հոր մեզ առա։ Տեր Հիսուս Քրիստոս իր կյանքը իշխանություն ունի դնելու եւ իշխանություն ունի ետ առնելու։ Միայն Աստված կարող է այս ամենը, եղբայրներ, քույրեր։
Սրանից առաջ ես պետք է կարդամ առաջի Կորինթացիս 10-րդ գլուխը, որտեղ խոսեցինք մենք Եգիպտոսի երկրեն ծառայության տունեն հանելու մասին։ Եվ Պողոս առաքյալն է մեզ գրում առաջի Կորինթացիս 10-րդ գլխում, որտեղ գրված է հետևյալ տողերը. Չեմ ուզեր չգիտողի պես լալ, եղբայրներ, որ մեր հայրերը բոլորն էլ ամպի տակ էին։ Ամենքն էլ ծովեն անցան եւ ամենքն էլ Մովսեսով մկրտվեցան, ամպին ու ծովին մեջ։ Եվ ամենքն էլ նույն հոգևոր կերակուրը կերան եւ ամենքն էլ նույն հոգևոր խմելիքը խմեցին։ Վասնզի կխմեին այն հոգևոր վեմեն, որ անոնց հետ կերթար անոնց վեմը Քրիստոս էր։ Վեմը Քրիստոս էր, Տեր Հիսուս Քրիստոս մինչև երկրի վրա հայտնվել է, ինքը այն հավիտենական հզոր Եհովա Աստվածներ, որ հրյա ժողովրդի հետ անապատի մեջ կքայլեր, այն վեմներ, որտեղից ինքը ջուր տվեց։ Ինչպես տեսանք, այն Աստվածը, այն հզոր Տեր Եհովան, այն միակ Աստվածը, որ գիշերը կրակի սյունով, ցերեկը ամպի սյունով հրյա ժողովրդի հետ կքայլեր, այդ նույն ինքը Քրիստոս ինքն էր, որ հետագայում մարմնով հայտնվեց։ Երկրորդ օրինաց 32-րդ գլխում կարդում ենք հետևյալը։ 39-40 համարներում։ Հիմա նայեցեք, որ միայն ես եմ, Աստված խոսում է, ես եմ, ու ինձ մե ուրիշ Աստված չկա, ես կմերցնեմ ու ես կապրեցնեմ, ինչպես քիչ առաջ կարդացինք համարը Հովանի թղթի, ես իշխանություն ունեմ իմ կյանքս դնելու և իշխանություն ունեմ իմ կյանքս ետ առնելու, ես կզարնեմ ու ես կբժշկեմ, ու իմ ձեռքս ազատողը չկա, քանզի ձեռքս երկինք վերցնելով կսեմ, ես հավիտենական կենդանի եմ, Տեր Հիսուս ասեց, ես մեռա ահա հավիտյանս հավիտենից կենդանի եմ, այս նույն Աստվածը, որ ասում էր ես եմ հին ուխտի մեջ, ինքը նույնին Քրիստոսն է, փառք իր մեծ անվանը։ Ուրեմն Եհովա բառը եղբայրներ քույրեր, թարգմանաբար նշանակում է Տեր, բայց այս բառի իմաստը նշանակում է ի հավիտենից գոյություն ունեցող, այսինքն այս բառը վերաբերում է ամբողջ Սուրբ Երրորդությանը, Հայրը Եհովա է, Որդին Եհովա է, Սուրբ Հոգին Եհովա է, երեքը նույնն են, երեքը հավասար են, երեքը նույն հարթության վրա են, երեքը նույն զորության Տեր Աստվածներ են, մեկը մյուսի պատճառով չստեղծվեց, մեկը մյուսից ավել և պակաս չեն։ Ուրեմն, ինչպես տեսանք հին ուխտի մեջ հզոր Տեր Եհովա Աստվածը, միակ ինքն էր կյանք տվողը և կյանք հետ առնողը։ Նույն ինքն էր իշխանություն ուներ կյանքը դնելու և հետ առնելու։ Այսինքն Տեր Հիսուս Քրիստոս, որ մարմնով հայտնվեց։ Փորձենք Եսայի մարգարեությունից կարդալ։ Ուրեմն Եսայի 48-րդ գլխում կարդանք։ Քառասունվեց 49 համարները։ Քառասունութ 17 ներողություն։ Այսպես կսե Տերը, քու փրկիչդ, Իսրայելի Սուրբը, ես եմ քու Տեր Աստվածդ, ու քեզի օգտակար եղածը քեզ կսովորեցնեմ, քալելու ճամփուտ մեջ քեզ կառաջնորդեմ։ Ուրեմն ուշադրություն դարձնեք։ Կսե Տերը, քու փրկիչդ, Իսրայելի Սուրբը, ես եմ քո Տեր Աստվածդ։ 5 կարևոր ստորոգելիներ, տիտղոսներ, որոնք վերաբերվում են ուղղակի Տեր Հիսուս Քրիստոսին։ Տեր, փրկիչ, Սուրբ, ես եմ և քո Տեր Աստվածդ։ Հիմա Ղուկաս ավետարանում կարդում ենք հետևյալը։ Այս մեր բոլոր ասածները հիմնավորելու համար առաջի գլուխ 46-ից 49 համարները։ Մարիա վսավ, իմ անձս կմեծնե Տերը։ Հին ուխտի ժամանակ ասեց, ես եմ Տերը։ Իմ հոգիս ուրախացավ իմ փրկիչ Աստուծմովս, ինչ կարդացինք։
Քու փրկիչդ Իսրայելի Սուրբը, ես եմ քո Տեր Աստվածդ։ Վասնզի իր աղախինին խոնարհությունը նայեցավ, քանզի ահա ասկե յետքը բոլոր ազգերը ինձի երկրպագություն, երանություն, ներողություն պիտի տան, վասնզի հզորը ինձի մեծամեծ բաներ ըրավ, եւ անոր անունը ինչ է, Սուրբ է։ Իսրայելի Սուրբը, ես եմ քո Տեր Աստվածդ, շատ հստակ եղավ։ Հին ուխտի մեջի այդ հզոր Եհովա Աստվածը նույն ինքը Քրիստոս է, որ Մարիամի միջոցով մարմին առնելով աշխարհ եկավ։ Տիտուս 3-րդ գլուխ 3-7 համարները։ Վասնզի մենք ատեն անմիտ էինք, անհնազանդ, մոլորյալ եւ զանազան ցանկություններով հեշտություններու ծառայություն կնեինք, չարությունով ու նախանձով կվարվեինք։ Ատել էինք, մեկս մեկ կատեինք։ Բայց երբ մեր փրկիչ Աստծո քաղցրությունը եւ մարդասիրությունը հայտնվեցավ, նորից մեր փրկիչ Աստծո, ով էր սա։ Ոչ թե արդարության գործերը, որ մենք ըրինք, հապա իր ողորմության համաձայն, որ մեզ փրկեց, նորեն ծնանելու ավազանի միջոցով Սուրբ Հոգի ներգործությամբ, որ Աստված առատ ողորմեց մեր վրա, ու միջոցով Հիսուս Քրիստոսի մեր փրկչին ձեռով։ Այսքան պարզ բացատրություն Աստծո խոսքը առավել հիմա մի ուրիշ համար էլ պիտի կարդանք։ Ֆիլիպեցիս 3-րդ գլուխ 20 համարը։ Բայց մեր քաղաքացիությունը երկինքն է, քանի որ մենք Աստծո ժողովուրդն ենք, մեր քաղաքացիությունը երկինքն է։ Ուր կել կսպասենք մեր փրկչին։ Ով էր այս փրկիչը։ Տեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի նորոգե մեր խոնար մարմինը, իր փառավորյալ մարմնին կերպարանակից հլելու այն զորությունով, որ կարող է ամենքը իրեն հնազանդեցնել։ Փառք Աստծո։ Ուրեմն ամենակարող Աստված, Տերը, իմաստության հանճարի ակն ու աղբյուրը, որը գտնում ենք Առակաց գրքում։ Առակաց 8:1 կարդանք։ Իմաստությունը կաղաղակե ու հանճարը կզայնակցի։ 12-ից 14 համարները։ Ես եմ իմաստությունը եւ խոհականությունը խոհականության մեջ կբնակիմ եւ խոհեմություն գիտությունը ունեմ։ Խորուրդը եւ խոհականությունը հանճարը եւ զորությունը իմս է։ Տեր Հիսուս ասեց. Ես եմ աշխարհի լույսը։ Ես եմ բարի հովիվը։ Ես եմ դուռը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը։ Ես մեռա եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից։ Եղբայրներ, քույրեր, այս բոլորը մենք գտնում ենք սրա պատասխանը Կողոսացիս թղթում, որտեղ Տեր Հիսուս ասում է հետևյալ տողերը 1:9 Այսօր համար մենք ամեն օր երբ լսեցինք չենք դադարիր ձեզի համար աղոթքել եւ խնդրանք մատուցանել, որպեսի կատարյալ ըլլանք անոր կամքին գիտությունովը, լեցվինք իմաստությունով ու հոգեվոր հանճարով, Քրիստոսի իմաստությունով եւ հոգեվոր հանճարով, վասնզի հայրը հաճեցավ Աստծյան բոլոր լեցունությունը Աստվածության անոր մեջ բնակի։ Աստված հաճեցավ, Հիսուս Քրիստոս ինքը ամենակարող Տեր Աստված էր եւ անոր մեջ է բնակվում իմաստության եւ գիտության ամբողջ իմաստությունը եւ գիտությունը եւ հանճարը։ Քրիստոս ինքն է ամենակարող Աստված, որի մեջ պահված են իմաստության եւ գիտության բոլոր հանճարը Տերը։ Ես եմ հանճարը, ասեց Հիսուս։ Եղբայրներ, քույրեր, մեր ժամանակը սպառվում է, որի համար ես ընդամենը մեկ համար պիտի կարդամ, անշուշտ կիսատ մնաց մեր քարոզախոսությունը։ Ես ուզում եմ կարդալ Եսայի 48-րդ գլխից, որտեղ գրված է հետևյալ տողերը։ Աստված ամեն բանի սկիզբը։
Սկզբից կկարդանք 40-րդ գլխից 28 համարը։ Միթե չգիտցար կամ չլսեցիր, թե հավիտենական Աստված Եհովան երկրի ծայրերում ստեղծիցը չի հոգնիր, չի թուլնար։ Անոր իմաստությունը չի քննվիր։ Ամեն բանի սկիզբը Եհովա Աստված։ Եվ Հովանի առաջի գլխում կարդում ենք ամեն բան անով եղավ, անոր առանց անոր բանը չեղավ։ Եվ 48-րդ գլխում կարդանք 12-13 համարները։ Ով Հակոբ իմ կանչածս Իսրայելս ինձի մտի կրե։ Ես նույնն եմ, առաջինը ես եմ, վերջինն էլ ես եմ։ Իմ ձեռքս երկիրն ալ հիմնեց ու իմ աջ ձեռքս տարածեց երկինքը։ Եվ հայտնության առաջի գլխում կարդում ենք հետևյալ տողերը, եղբայրներ, քույրեր։ Ահա ամպերով կուքա ու ամեն աչք պիտի տեսնե զանիկա Հիսուս Քրիստոսը։ Եվ անոնք, որ խոցեցին հրյաները, անոր վրա կոծ պիտի ինեն իրենց երկրի բոլոր ազգերը։ Այո, ամեն, ես եմ ալֆան եմ օմեգան։ Կսե Տեր Աստված, որ էր և որ պիտի գա ամենակալը։ Տեր Հիսուս երկրորդ անգամ պիտի գա։ 17 համարում կարդում ենք. Եվ տեսա զանիկա իր ոտքը ինգա մեռելի պես ու իր ձեռքը վրաց դրավ ու ասավ. Մի վախենար, ես եմ, առաջինը ու վերջինը։ Քիչ առաջ ինչ կարդացինք, ես եմ, սկիզբը եւ աղջանը, առաջին ու վերջինը։ Ես կենթանի եմ եւ ահա մեռա եւ կենթանի եմ հավիտյանս հավիտենից ու ունեմ մահվան ու դժոխքի բալանիները։ Եղբայրներ, քույրեր, այն հզոր Եհովա Աստվածը, որ հին ուխտի մեջ խոսում էր, այսօր մեզ խոսում է Քրիստոսի ավետարանի միջոցով։ Նույն ինքը Հիսուս Քրիստոսը, որ մարմնով հայտնվեց ինքն է։ Փառք իրա մեծ անվանը։ Օրհնյալա մեր Տերը, օրհնյալա մեր Հիսուսը։ Եթե մենք ընդունենք Տեր Հիսուս Քրիստոս մեր անձնական Տեր եւ Փրկիչ, մենք Աստծո թագավորությունը կմտնենք եւ մեր առջեւ բացեն այլ բոլոր դռները։ Տերը օրհնի բոլորիդ, ամեն։